Տրամպիստները ասում են, որ դա տենց ինչ որ շատ կարևոր է, եթե դա չլիներ, միջուկային հարված կլիներ, ոչ մեկի մոտ հարց չի առաջանում, բա հունիսին այդ որ երդվում էիք, որ վերացրել էիք, բա այդ ինչ եք այնտեղ եք սուտ խոսում, հիմա եք սուտ խոսում, թե միշտ եք սուտ խոսում։ Իրականում բոլոր ոնց որ ասած կետերը ի տառի վրա դրեց Մարկո Ռուբիոն, որը ասաց, որ դե Նետանյահուն պետք է խփեր, հետո էլ որ Նետանյահուն խփեր, Նետանյահուի խփելուց հետո Իրանը մեզ պետք է խփեր, դրա համար մենք որոշեցինք ավելի շուտ խփենք, որ բան չլինի։ Ну, ակնհայտորեն սա վերածվել է, որ Ամերիկայի սուբյեկտությունը գոյություն չունի եւ Ամերիկան ամբողջությամբ ենթարկվում է Իսրայելին։ Սրան առանձին կանդրադառնանք։ Բացի սրանից գոյություն ունի նաեւ հավելյալ եւս մեկ շերտ, այդ եւս մեկ շերտը այնա, որ Իսրայելը առիթից օգտվելով մտել է Լիբանան։